Ես կարծում եմ, ուղղակի մարդիկ չունեին փորձ, չունեին գիտելիքներ, բայց հագել են մի կոստյում, որը հաստատ իրենց վրայով չէր։ Այդ ձևով ընդհանրապես հնարավոր չէր այս պատերազմ հաղթանակ ունենալ։ Ես նաև փորձել էի հասկանալ, թե լավ, այս քայլը վատն էր, այս վատն էր, այս վատն էր, որ քայլն էր արված նորմալ։ Եվ զրո։ Ուղղակի զրո։ Մի պահ իբրև մարդկանց ոգևորելու համար սկսեցին ասենց աջ ու ձախ հերոսների կոչումներ բաժանել։ Նահանջող բանակի հրամանատարները ստանում են հերոսների կոչումներ։ Դա լուրջ, դուք մտածում եք, դուք դրանով խրախուսում եք մարտունակությունը, դուք խրախուսում եք պարտությունը դրանով։ Կարող է առաջի գծի զինվորը, կարող է առաջի գծի վաշտի հրամանատարը ստանալ հերոսի կոչում։ Բայց ուղղության պատասխանատուն, որը նահանջում է ամեն օր, ստանա հերոսի կոչում, դուք ի՞նչն եք խրախուսում։